Այսինքն ճիշտ եմ հասկանում, ձեր վերջնարդյունքում ձեր նպատակը այդ ոստիկանին դատարանում հարցաքննելն է։ Այո։ Այդ դեպքում կխնդրեմ հստակեցնել ինչ էական նշանակություն ունեցող տվյալներ եք ակնկալում այդ ոստիկանից ստանալ, որ կարողանանք քննարկել։ Այս ամբողջ իրադարձությունները, եթե կցված ոստիկան է եղել, ենթադրվում է, որ ոստիկանը սկզբից մինչև վերջ պետք է ուղեկցի կամ մասնակից լինի այդ պրոցեսներին, չէ՞, քարոզարշավ, երբ եւ այլ եւ այլն, ճիշտ է։ Պարոն Խաչատրյան, մենք վկաների հարցաքննությունից առնվազն ստացանք տեղեկատվություն, որ թեկնածուի ժամանելու պահին է ոստիկան ներկա եղել, Թեկնածուի ժամանելու իսկ կոնկրետ մեղադրանքի բովանդակությունը, եթե նայում ենք, մեղսագրվող իրադարձությունները ավելի վաղ տեղի ունեցած դեպքի մասին։ Տեսեք, մեղսագրվող, բացի մեղսագրվող այդ իրադարձությունից, որը որ այդ միջադեպն է, հա, ենթադրյալ եղել Համբարձում Ներսիսյանի եւ Գառնիկ Գազելյանի միջեւ տեղի ունեցած տան դիմաց, այնտեղ մի շարք հանգամանքներ է հայտնել նաև Գառնիկ Գազելյանը, որ ես ոստիկանության աշխատակցին խնդրել եմ ընթացք չտալ։ Ասել եմ փոքր միջադեպ ա եղել, լուրջ բան չկա, ընթացք չտալ։ Եղել է ժամանցուցում դատարանում, եղել է։ Բացի դրանից ասում եմ, որ եկել են, արդեն կուտակումներ ա եղել, որը որ իրենք մեկնաբանում են, իբր թե իրենց համար են կուտակումներ եղել։ Համետ հասկանանք, արդյոք այդ ոստիկանը այդ կուտակումները տեսել է, արդյոք դրան փորձել է, չգիտեմ, իր թեկուզ լիազորությունի շրջանակում գնահատական տա, զեկուցի, զեկուցագիր ներկայացնի։ Վերջի վերջո այս իրադարձությունների մասին խոսում է քրեական գործի ընթացքում, նկարագրություններ կա ցուցմունքներում։ Եվ Գառնիկ Ղազարյանը անձամբ ասել է, որ ինքը ոստիկանին խնդրել է, որ ընթացք չտա։ Շատ դիրքորոշում կա, ասես միշտ։ Երեսան պատվարժան դատարան դիրքորոշում չունենք այս կապակցությամբ, թողնում ենք ձեր հայեցողության։ Ասելով կողմերի դիրքորոշումները, ամեն դեպքում համակողմանի քննությունն ապահովելու, նաև դեպքի բոլոր հանգամանքների վրա վերաբերյալ օբյեկտիվ փաստական տվյալներ ձեռք բերելու նպատակով դատարանը գտնում է, որ նշված անձի հարցաքննությամբ ևս կարող են էական նշանակություն ունեցող հանգամանքներ պարզվել։ Ուստի դատարանը որոշում է ներկայացված միջնորդությունը բավարարել, դրություն ուղարկվի հետաքննության համապատասխան մարմնին, ոստիկանության վաղամշակոթի բաժնին, պարզելու տվյալ քարոզարշավի օրը թեկնածուի հետ ոստիկանության աշխատակից Ոսկեհատ համայնք ժամանել է թե ոչ, եթե այո, խնդրենք տրամադրել այդ ոստիկանի տվյալները, ինչպես նաև հաջորդ դատական նիստին նման անձի առկայության դեպքում նաև ապահովել նրա ներկայությունը դատական նիստին, որպեսզի իրականացվի այդ անձի հարցաքննությունը։